Այսօր փորձարկում ենք թրենդային շոկոլադ։ Սա արտադրողը խոսք է տալիս, որ սա եդինառոգի մազերով շոկոլադ է։ Ես նասյակի ունեմ հյութ, որտեւ մարդ ես, կարող է ես եդինառոգի մազերը չեմ սիրում։ Այդտեղ։ Օ! Գույնը հետաքրքիր։ Պատրաստ եք։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ 3 2000։ Խիստ էս TikTok-ի պես ես իմ ոնց չեղավ։ Այս ինչ խաբկանք էր սա։ Մի խոսքով, էս մի խոսքով ունենք սենց ինչ որ պատկեր, եդինառոգյան մազեր։ Հիմա փորձարկում ենք։ Վատը չի համը, բայց իմ համար անտանելի քաղցր է, անտանելի։ Ստամբուլ կերել եմ, բայց չեմ հիշում էս ինչ էր։ Մեջը կա պիստակի մածուկ, շոկոլադը ինքնին ահավոր ձևի քաղցր է։ Ընդհանուր հաշվով մեր եդինառոգի մազերով շոկոլադին գնահատում ենք 10-ից 4, զուտ նրա համար, որ ինքը թրենդային է, կարող է տանի քեզ, հա, այս ինչ է սա, բայց ոչ մի հետաքրքիր բան։